Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պան նախար, հարցեր կան համեցեք Տիկին Միրզոևը։ Սահմանադրության 86-րդ հոդվածը սահմանում է պետության քաղաքականության հիմնական նպատակները, որոնցից են նաև սպառողների շահերի պաշտպանությունը, ինչպես նաև ազգային և համամարտկային արժեքների յուրաքանչյուր ազատ հաղորդակցման նպաստելը։ Սակայն զեկույցին ծանոթանալիս անկեղծ ասած չնկատեցի որևիցե անդրադարձ սպառողների շահերի պաշտպանությանը վերաբերող, ինչպես նաև ազգային փոքրամասնության իրավունքների պաշտպանությանը վերաբերող։ Կցանկանրայի անդրադառնալ նաև ազգային փոքրամասնությունների պաշտպանության մասին շրջանակային կոնվենցիայի հարցերով խորհրդատվական կոմիտեի Հայաստանի վերաբերյալ 5-րդ կարծիքին, որը սահմանում է, որ վերջի մի քանի տարիների ընթացքում ազգային փոքրամասնությունների պաշտպանության ոլորտում առաջընթաց չի նկատվել։ Իմ հարցերը հետևյալումն են. Ինչով է պայմանավորված սպառողների շահերի պաշտպանության և ազգային փոքրամասնությունների վերաբերող զեկույցում ինչ-որ դիտողությունների բացակայությունը, ինչպես նաև ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանության ոլորտում առաջընթաց չնկատվելը, այսինքն հետընթացը։ Շնորհակալություն հարցի համար։ Հետընթաց է ապրում ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանության, այդպես է ստացվում, եթե առաջընթաց չի նկատվում, ուրեմն հետընթաց։ Ես ամենևին համաձայն չեմ ձեր գնահատականների հետ, որ հետընթաց կա, բացարձակ հետընթաց չկա, և եթե նման դիտարկում կա, խնդրեմ ավելի փաստերով խոսենք, իսկ ինչ կապված է սպառողների իրավունքների պաշտպանության շրջանակներում մեր կատարված աշխատանքի համար, թե երևս ելույթում հենց չարձանագրեցի, բայց բոլորովին վերջերս ազգային ժողովում, պետաիրավական հանձնաժողովում մեծ փաթեթ է առաջ տրվել հենց սպառողների իրավունքների պաշտպանության շրջանակներում, որտեղ որ հնարավորություն է ստեղծվել, որ մեր սպառողները էլեկտրոնային հարթակներով գնումներ իրականացնելու շրջանակներում այլևս խաղված չլինեն, նաև վարկային պայմանագրեր կնքելու դեպքում է հնարավորություններ ընդլայնվել սպառողներին, նաև այդ երբ որ պայմանագիր են կնքում միացման պայմանագրերը, դա չգիտեմ մեր էլեկտրական ցանցերի հետ պայմանագրեր եւ այլն, ուսումնասիրել ենք, մեծ ծավալուն աշխատանք ենք արել դատական նախադեպերով եւ հասկացել ենք, երբ այդ միանալու պայմանագրերում որևէ փոճուր դրույթ փոխվում է, դա հնարավորություն է ստեղծում մեր ոչ լավ, այսպես ասած, տնտեսվարողներին դատարաններում հաղթանակներ տոնեին եւ դրա շրջանակներում նույնպես օրենսդրությունը լավարկել ենք, այսինքն սպառողների մասով հսկա աշխատանք է արել, իսկ ինչ վերաբերվում է մարդու իրավունքների բլոկում, նույնպես այս բոլոր օրենքների օրենսդրական փոփոխությունները, չգիտեմ, նվերներից սկսած կամ քրեակատարողական ծառայություններում փոփոխությունները կամ հենց պրոբացիայի շահառուների ավելացումը, երբ մենք օրենսդրական փոփոխություն ենք անում և տնային կալանք և վարչական հսկողություն է ավելացվում որպես խափանման միջոց, դրանք բոլորը այն համալիր գործողություններն են, որոնք որ մեր քաղաքացիների իրավունքների, այսպես ասած, լավարկման են միտված։ Շնորհակալություն։ Արձանք եմ, իսկ ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանության հետ կապված ևս բացակայում է անդրադարձը, ոչ մի ձև չի անդրադառնում։ Այստեղ կարևոր դիտարկում է, որ ազգային ժողովում ապահովում է ներկայացվածությունը և նաև դրա շրջանակներում, երբ որ լինում են խնդրահարույց, այսպես ասած, դրույթներ, արտահայտության նախարարությունը հետամուտ է լինում դրանց բացահայտման, լավարկման և անկեղծ լինեմ, որ դեռևս մեր միջազգային գործընկերների հետ գոնե իմ 1.5 տարվա շփումներում, համագործակցությունում երբեք նման խնդրի հետ կապված չեմ առնչվել։ Բնականաբար կարող են լինել որոշ խնդիրներ, բայց հենց մեր կառավարության առաջնահերթություններից է, որ շատ արագ դրանց արձագանքել, բայց որևէ խնդիր չի արձանագրվել։ Շնորհակալություն։